Ընտրախախտումների մեկ այլ տեսակ էր կիսաթափանցիկ ծրարների առկայությունը զանգվածաբար, երբ պահում էր լույսի տակ երևում էր, թե որ համարի քվեաթերթիկն է դրված, առնվազն թիվը, որ շատ մեծ եւ կոշտ գրված է, երևում էր։ Ուղղորդված քվեարկության բազմակի դեպքեր են եղել եւ ընդդիմության հիմնական շարքերի հարյուրավոր վստահված անձինք, նաեւ արդար քվե դիտորդական առաքելության ներկայացուցիչները, միակ անկախ դիտորդական առաքելությունը այս ամբողջ ընտրարշավում, ֆիքսել են հազարավոր դեպքեր, երբ ուղղորդված քվեարկություն է եղել։ Օրինակ, քո հարազատ մարզի Եղեգիսի տեղամասի առջև Սերգեյ Բագրատյանը, ԿՊԱ-ական նախկին Բարգավաճի պատգամավոր, ընտրատեղամասի առջև կանգնած գյուղացիներին ուղղորդում էր, թե ինչպես եւ ում քվեարկել։ Վարդենիկ համայնքի վարչական ղեկավարը ընտրատեղամասի ներսում ուղղորդում էր իր բոլոր գյուղացիներին։ Վարդենիկը Հայաստանի ամենախոշոր գյուղերից մեկն է։ Այսինքն ամեն գյուղացի մտնում է տեղամաս, ձեռքով բարևում է գյուղապետին, մի հատ ուսին թփթփացնում է գյուղապետը, գիտես չէ, գիտես, հա։